Սիրելի համալսարանականներ, 2025 թվականը շատ արդյունավետ տարի էր Եվրոպական լեզուների և հաղորդակցության ֆակուլտետի համար։ Ֆակուլտետն ունեցավ մի շարք նկատելի ձեռքբերումներ։ Մասնավորապես պետք է նշեմ Ֆրանսիայի Լիլի համալսարանի հետ ֆրանսիական բանասիրության ամբիոնի համագործակցությունը միջազգային և գործարար հաղորդակցություն մագիստրոսական կրթական ծրագրի շրջանակներում, որը մեծ հաջողություն էր Երևանի պետհամալսարանի և մասնավորապես Եվրոպական լեզուների և հաղորդակցության ֆակուլտետի համար։ Գիտության ոլորտում ևս ֆակուլտետը գրանցել է հաջողություններ։ Մասնավորապես թարգմանության տեսության և պրակտիկայի ամբիոնի Translation Studies Theory and Practice գիտական ամսագիրն ընդգրկվել է Scopus գիտատեղեկատվական շտեմարանում, դառնալով հումանիտար ու հասարակագիտական ոլորտում ինդեքսավորված ԵՊՀ հրատարակչության հայաստանյան միակ պարբերականը։ Սիրելի համալսարանականներ, սրտանց շնորհավորում եմ Նոր տարվա և Սուրբ Ծննդի կապակցությամբ։ Սրտանց կամենում եմ, որպեսզի Եվրոպական լեզուների և հաղորդակցության ֆակուլտետը արձանագրի նորանոր հաջողություններ։ Թող որ մեր ուսանողները ապրեն, արարեն, ստեղծագործեն և սովորեն խաղաղ երկնքի տակ։ Ամենայն բարիք և հաջողություններ ձեզ։